Նպատակասլաց ընկերասեր ու սկզբունքներին հավատարիմ, տաղանդավոր շախմատիստը կյանքում էլ էր առաջնորդվում այդ խաղի կանոններով, սակայն պատերազմը խառնեց Նարեկ Սերոբյանի կյանքի խաղատախտակի քարերը։ Իր կյանքում էլ է շախմատով առաջ շարժվում, 10 քայլ առաջ էր մտածում, ինքը մտածված էր քայլերն անում, ու ես վստահ էի, որ պատերազմի ժամանակ էլ ինքը խելացի ու հաշվարկներով կկարողանա իր կյանքը փրկել։ Ես դրանով վստահ էի ու վստահում էի իր խելքին։ Չնայած հասկացա, որ պատերազմը չի հարցնում ոչ խելոք, ոչ անխելք։ Բարի ազնիվ ջերմ ու հոգատար Նարեկը քրոջ թևուտի կունքներ։ Բացառիկ հոգուտեր անznավորություն, ազնիվ, հոգատար, որպես եղբայր ես միշտ ինձ պաշտպանված եմ զգացել իրենից, թիկունքս միշտ ամուր է եղել։ 19-ամյա երիտասարդն ապագա ծրագրավորող էր, ընդունվել էր ու զորակոչվել, սակայն հետաքրքրությունները բազմազան էին, Վիկիպեդիայում գրել է 1500-ից ավելի հոդված, ոչ ինքն էր պարապ մնում, ոչ էլ իրեն շրջապատող մարդկանց էր պարապ թողնում։ Նարեկը շատ անհամբեր էր, երբ որ մենք որոշակի բան ենք կազմակերպում, շատ էր ստացվում, երբ որ միասին ինչ-որ բան ենք կազմակերպում, դա լիներ դպրոցում, աշակերտական խորհրդի շրջանակների միջոցառում, թե Վիկիպեդիայի շրջանակներում ճամբարների հետ կապված, մի խոսքով շատ էր ստացվում, երբ որ համատեղ ինչ-որ բան ենք կազմակերպում, ինքը շատ անհամբեր էր, անընդհատ նորարս սա երբ ենք անելու, ու այդպես ինքը ինձ ստիպում էր անընդհատ աշխատել, ես կյանքում չեմ մոռանա, երբ որ այդ որևէ բան կազմակերպելիս, անընդհատ ինքը ասենց ժամանակացույց էր կազմում, այս ժամկետում սա պետք է ավարտենք, այս առումով դա է ինձ տպավորվել, ինքը որ շատ ասենց ժամանակի նկատմամբ առանձնակի վերաբերմունք ուներ։ Այս զինվորը ապացուցեց, որ ամուր կանգնած է իր նախնիների հողի վրա։ Տերյան, Ջալալեդին ու Կոմիտաս դպրոցում միջոցառումների լավագույն դերերը Նարեկինն էին, նրա ձայնը հնչում էր և դպրոցի միջանցքներում, և բեմում։ Նարեկը այս բեմի վրա դպրոցի խաղացել է Ջալալեդի, Նարեկը այս բեմի վրա խաղացել է Մեծ լռություն, նվիրված եղերնի 100-ամյակին, և Նարեկը դպրոցը, քանի որ մեր դպրոցը հիմնական դպրոց է, դպրոցը լքելուց առաջ խաղաց նաև Կոմիտաս։ Վերջի դերակատարումը կարծես թե նախախնամություն ասեմ, թե ինչ ասեմ, Նարեկը մի ուրիշ ձևով ընկալեց և մտավ Կոմիտաս կերպարի մեջ, և բեմ բարձրացավ, առանց չափազանցնելու պիտի ասեմ, որ ամբողջ դահլիճը զարմացած էր, թե ինչ ձևով է զգում և խաղում։ Կյանքի ու հայրենիքի մասին մտորումներից մինչև առաջին սեր, դպրոցի պատերը շատ բան գիտեն Նարեկի մասին, Վերոնիկա Հովանիսյանը Նարեկի առաջին ուսուցիչն է, նա տեսել է Նարեկի առաջին քայլերը, առաջին ակրոստիկոսից մինչև առաջին սիրո խոստովանություն։ Անին բերեց, դրեց նամակը սեղանին, ասեց ընկեր Հովանիսյան, էստեղ գրված է, որ ես ժամը 6-ին ապտեկային մոտ գնամ, ես գնամ, թե չէ, ինչքան ամեղ է խոսքը, ասի Անի ջան, բայց ով է գրել նամակը, ասում է, չգիտեմ ով է գրել, ասում է, բայց որ ապտեկայի մոտ պիտի գնաս, դու գնաս, ասում է, չգիտեմ, ես դա պարզեցի այն ժամանակ, երբ հոգեհանգստի ժամանակ, Մարիի հոգեհանգստի ժամանակ, մաման պատմեց այդ մասին, Անին էլ ընդեր կանգնած էր, ասում եմ, բայ Ռայա ջան, փաստորեն ես հենց նոր բացահայտեցի, որ նամակի հեղինակը Նարեկն էր, ինչքան սիրահարված էր ու զուսպ չէր ասել, գրել էր նամակը, բայց անունն էլ չէր գրել։ Յուրաքանչյուր զինվոր պետք է պատրաստ լինի պատերազմի, սա Նարեկի կարգախոսն էր, 2019 թվականի ամռանը զորակոչվեց բանակ ծառայեց Գյումրիում, հետո Արցախում, պատերազմի օրերին կռվել է Հադրութում, Նարեկի ու նրա մարտական ընկերոջ Հովանեսի կռվի վերջին կետը եղել է Վարանդան։ Երեք ընկեր էին իրանք, միշտ ափսոսանքով է հիշում, շատ է Արտակը, երբ եկավ մեր տուն, պատմում է, ասում է, որ իրենց ընկերությունը ամուր հիմքերի վրա էր, ու իրենք ընտանիքի պես էին, իրենք երեքով, Հովանեսը, Արտակը ու Նարեկս, միասին են միշտ եղել, Արտակը ավելի շուտ է զորացրվել, հուլիսին զորացրվել է, սեպտեմբերին պատերազմը սկսվել է, բայց Հովանեսն ու Նարեկը իրար հետ են եղել միշտ ու երկուսով զոհվել են նույն օրը ու նույն պահին։ Քույրը պատմում է, վերջին անգամ եղբոր հետ խոսել է հոկտեմբերի 12-ին, զանգել ու իրեն բնորոշ հանգստությամբ խոսել, սակայն այս զրույցի վերջաբան նայել էր։ Հա, քուրս խոսք եմ տալու, չմտածես, ցավը տանեմ, ամեն բան լավ է լինելու, ես տուն եմ գալու,
մենք դեռ իրար հետ շատ անելիքներ ունենք, բայց ու այդ բայցից հետո իմ սիրտը շատ արագ սկսեց զարկել, որտեվ ես մտածում էի, որ ինքը մի հատ այնպիսի բան ասելու, որ չգիտեմ, մի քանի վարկյան լռելուց հետո ասեց, մամայիս լավ կնայիս, հա ան։ Կորուստը ծանր է, վիշտը մեծ, մանկության ընկերը ոչ ծնողների համար է մխիթարության խոսքեր գտնում, ոչ էլ իր։ Ուզում ես մի բան ասես, բայց ինձ որ դու ինքդ քո համար այդ բան, ինչ որ մխիթարող բան չես գտնում, որպես ընկեր, որ մնաց, որ ծնողին կարանաս ինչ որ նից մի բան ասես, որ ինքը դրանից մխիթարվի։ Ես չգիտեմ կոնտենտս մեկը, որ կարա մի հատ ինչ որ բան ասի, որ եթե կարա թեկուզ ինձ, թեկուզ իր մամային կարա ինչ որ մխիթարի։ Հնարավոր չի էլ ինձ թվում է, այդ երկար ժամանակը տենց կմնա։ Երիտասարդ կենսախին դու կյանքով լեցուն Նարեկի կիսատ թողած գործերը քույրն է շարունակելու, շուտով կտպագրվի հերոս Նարեկ Սերոբյանի գիրքը։ Գարնի Մթաֆյան, Սուրեն Պողոսյան, Հայկ Ուլունց, Արնյուս